Երեկ ադրբեջանական կողմը կրկին խափանել է Արցախում հուլիսի 8-ի երեկոյան վերականգնված գազամատակարարումը, հայտնել է Արցախի տեղեկատվական շտաբը։ Արցախ գազ ընկերությունը ներքին ցանցում կուտակված գազը մատակարարել է միայն ավտոգազալցակայաններին։ Ընկերությունը բաժանորդներին հորդորում է առաջիկա օրերին ցուցաբերել լրացուցիչ զգոնություն, քանի որ տեղ-տեղ կարող է ներքին ցանցի տարբեր հատվածներում մնացած գազն աստիճանաբար դուրս գալ, կախված ջերմաստիճանի տատանումներից։ Ըստ Արցախի Հանրապետության պետնախարարի խորհրդական Արտակ Վեգլարյանի, Ադրբեջանի իշխանությունների այս քայլի գլխավոր նպատակը կոնկրետ պահի Բաքվի նկատմամբ արտաքին ճնշումը որոշակիորեն նվազեցնելն էր, սակայն չի բացառվում նաև այն հանցավոր դիտավորությունը, որ 109-օրյա անընդմեջ դադարից հետո գազամատակարարման անակնկալ վերականգնումը կարող է լրացուցիչ միջադեպերի ու մարդկային կորուստների պատճառ դառնալ։ Ամեն դեպքում Ադրբեջանի իշխանությունները պիտի գիտակցեն, որ գազի, էլեկտրաէներգիայի վառելիքի սննդի և այլ կենցաղային զրկանքներով չեն կարող մեր բնական իրավունքները խլել մեզնից և կոտրել ազատության մեր ոգին ու կամքը, գրել է Բեգլարյանը իր Facebook-յան էջում։ Գազամատակարարման վերականգնմանը, իսկ հետո նաև դադարեցմանը անդրադարձել են նաև Եվրոպայից։ Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվոկ Լարը երեկ շտապել է Twitter-ում գրառում կատարել Արցախում գազամատակարարման վերականգնման հետ կապված։ Ուրախալի էր այս առավոտ կարդալ, որ վերականգնվել է գազամատակարարումը դեպի Խանքենդի, Ստեփանակերտ, գրել է Լարը։ Նրան պատասխանել է Եվրոպայի խորհրդարանի անվտանգության և պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոն։ Եվրոպական խորհրդարանն ուզում է, որ դու գործես, ոչ թե լուրեր կարդաս, և որպեսզի աջակցես արգելափակման մեջ ծուղակված քաղաքացիականներին, ոչ թե հաճոյանաս նրանց, ովքեր պատասխանատու են այս զարհուրելի իրավիճակի համար, գրել է Լուազոն։ Ավելի ուշ Տոյվոկ Լարը ևս մեկ գրառում է կատարել Twitter-ում, այս անգամ արձանագրելով գազամատակարարման արգելափակումը։ Խոստումով սկսված օրը կրկին ավարտվեց հիասթափությամբ, գրել է Պաշտոնյան, կարևորելով էներգակիրների մատակարարումների վերականգնումը առանց սահմանափակումների, ինչպես նաև մարդկանց և ապրանքների տեղաշարժը միջանցքով։ Ադրբեջանը վերջին անգամ ամբողջապես արգելափակել է Արցախ մտնող գազի հոսքը մարտի 21-ին։ Արցախի շրջափակման 210 օրվա ընթացքում գազամատակարարումն Ադրբեջանի կողմից խափանվել է հանրագումարային 143 օր շարունակ։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։